25 Սարահարթ թաղամասի 3-ի 13 շենքի հարակից նախկին խաղահրապարակից 3-2 բեռնատար աղբետ ուրցանվել։ Ալավերդու կոմունալ ծառայության աշխատակիցներն այսօր դեռ շարունակում են տարածքի մաքրությունը։ Աղբի ծավալներն այնքան մեծ են, որ ևս 2 բեռնատար աղբ տեղափոխելու անհրաժեշտություն կլինի, նշում է կոմունալ ծառայության ճարտարագետը։ Ոչ միայն տնտեսական աղբ, նաև մետաղի մեխանիզմների դռներ եւ այլ եւ այլ։ 3-2 մեխանա տեղափոխել ենք 11 կուբամետր մոտավորապես խորանարդ մետր։ Այսօր արդյոք երրորդ մեքենան է, եւս երևի մի մեքենա էլ անհրաժեշտ կլինի, որ ամբողջությամբ ավարտենք։ Տարածքը որպես խաղահրապարակ դադարել է ծառայել մի քանի տարի առաջ։ Պատսպարող ճաղավանդակները կողացվել են, տարածքն էլ վերածել աղբավայրի։ Սեյրան Օհանյանը նշում է, որ հարակից շենքերի բնակիչներին բանավոր նախազգուշացվել է, որ տեղանքում այլևս աղբ չթափեն։ Տես այ երեխան ծմա սարկածել է շուտ են կոմունիստների վախտով։ Հաբստեր որ սենց այլել, հա, կեղտոտ էրել դե։ Հիմա տատա ղեկավարը որոշել է մաքրի շատ է լավանում։ Կոմունալ ծառայության աշխատակիցները ոչ միայն նախկին խաղահրապարակի աղբն են մաքրում, այլ նաև տարածքն ազատում խոտածած գույթից ու մացառուտներից։ Աշխատանքները կավարտվեն մինչև օրվա վերջ։ Նախատեսվում է հետագայում նաև վերականգնել խաղահրապարակը։ Էմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։